Հայաստանի գլխավոր դիակի բյուջեն որոշել են ավելացնել։ Փաստորեն 25 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվում է հանրապետության նախագահի աշխատակազմին հատկացնել շուրջ 1 միլիարդ 658 միլիոն դրամի բյուջե։ Հայաստանի գլխավոր դիակը, որի գոյությունը ոչ մեկ չգիտի, իրենց տանն էլ տեղեկ չեն ոսես մարդ։ Որի գոյությունը հանրապետության վրա ոչ մի ձևով քաղաքական չի ազդում լավ իմաստով, բայց բյուջեի վրա դա նստում է 1 միլիարդ 658 միլիոն դրամ։ Որպեսզի ունենանք դիակ, որը մի 10-12 անգամ տարվա մեջ ինչ-որ տեղ է գնում։ Ինչի՞։ Նիկոլին տենց է պետք։ Սա էլ իրակ բանն է։ Սա էլ իրակ կաշառքն է։ Սա էլ Նիկոլի վերաբերմունքն է, սենց չերեզով էլի, Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սա Նիկոլի նվերն է։ Սենց ասեմ, բոլորի սպասարկումը, Լևոնի սպասարկումը, Քոչարյանի սպասարկումը, Սերժինի սպասարկումը։ Այսինքն, բյուջեի հաշվին միլիարդներ ձեր լոյալության եւ ինձ աջակցելու համար։ Սա բոլոր իրենց կազերն են։ Ինքը իրենից որ պոանտեր է, ինքը իրենից ոչ մեկ չունի։ Նույնիսկ կրկնում, եթե մեկը Նիկոլին թվում է, թե ինքը մարդ ունի իր կողքի, իրան հավատացող, վստահող, էլ քաղաքական հեղինակություն, ինքը որ պոանտեր է եւ քաղաքական իմաստով, եւ որպես մարդ, եւ որպես հեղինակություն։ Այստեղ են լրիվ տիպիկ նիկոլական է։ Ձեզ հիշացնեմ, Նիկոլ Փաշինյանի համար ինչ էր ասում, այ ոչխար դու ինչ հերոսի անուն չգիտես։ Այսօր պարզվել է դդումի վրա են գրել, դդումի վրա էլ է գտել սա։ Ճանաչեք Սորոսի բջերին։ Հիմա ուշադիր նայեք միջև վերջ ու տեսեք, թե ովքեր են իշխանության ներկայացուցիչները։ Բայց ինքն է դարավ Սորոսի բջերը ձեռիդ։ Այսել պարզվեց, ով է երկրորդ սարկավագը, դե մեկը որ ԿՊ-ական էր, հետի վառեցինք։ Բասոն այս մյուս սարկավագն էլ է ԿՊ-ական։ Դուք տեսել եք ԿՊ-ական սարկավագ, տեսել եք։ Դա, նայեք իմացեք այս ֆեյքերը, սենց ամեն ինչն է ֆեյք։ Ֆեյք հեղափոխություն, ֆեյք ընտանիք, ֆեյք հավատ, ֆեյք պատերազմ, ֆեյք ընտրություններ, ամեն ինչը ֆեյք է, սենց ծնունդել է ֆեյք։ Ու բնականաբար իրենց կարող են համակրել նույն որակների տեղ մարդկանց։ Սա վիրավորելու համար չեմ ասում, ազնիվ խոսք։ Դա հաճախականություն է, դա քիմիա է, Ռոբերտ Քոչարյանի ասած, հա այդ քիմիան նմանների մեջ է կայանում։ Նմանների մեջ է կայանում, չեն կարող, չէ՞, ծայրահեղ տարբեր մարդիկ ասես քիմիա առաջանա իրենց մեջ։ Նմանների մոտ այդ հաճախականությունները գալիս բռնում են։ Այդ քիմիան։ Նիկոլ Փաշինյանի գործողություններով բավականին ոգևորված են Հաքին Ազուն։ Բա Հաքին Ազուն ողջունում են, որ Փաշինյանը հայտարարել է Էջմիածնի ազատագրման սկիզբը։ Բա Հաքինազը ողջունում է Փաշինյան Նիկոլի Էջմիածինը ազատագրելու այս ամբողջ պայքարը։ Եվ ոչ միայն Հաքինազը, բոլոր ովքեր ոգևորված են այս ճակերտավոր ազատագրումներով, մասնավորապես այս վիճվածքով, որի համար Փաշինյան Նիկոլը ոչխար է, հա, դդումները մնացածը Սորոսի ճտեր։ Խմիդ եք բոլոր դե։ Դուք բոլոր Հաքինազ եք, Հաքինազ, հակառակ դեպքում, դուք ոնց կլինեիք իրար հետ։ Հետո էլ նեղանում է մեկը, որ իրեն ասում են, ճիշտ է որ դու օրացող ես, հորդ ես ու ասել։ Բա դուք բոլոր Հաքինազ եք։ Դուք այսօր իրար կասեք ոչխար, չգիտեմ, այնտեղ Սորոսի ճուտ, բայց փողը դրեցին վառը դեմները, ձեր երեխուն էլ կմոռանաք, գեղամի նման, հորն էլ կմոռանաք, սպանված քրոջդ երեխուն էլ կմոռանաք այն բանի ԿՊ-ական պատգամավորին։ Բա ինչով դուք Հաքինազ չեք։ Հələ դել հարց է, կարող Հաքինազն էլ ձեզ հագցնի ու մերժի։
Ես շատ կասկածում եմ, որ ադրբեջանցիները ձեզ կընդունեն։ Շատ կասկածում եմ։ Ձեզ կօգտագործեն անշուշտ, հա, բայց ընդունել չէ։ Չէ, իրենք դավաճան չեսին։ Ինչքան էլ տարօրինակ լինի, չէ, դուք իրենց համար էլ եք մերժված կատեգորիա։